քիչ առաջ մենք բոլորս ականատես եղանք, ինչ ասեմ, մի աննախադեպ ցինիզմի։ Իմ պատգամավորական եւ լրագրողական գործունեության ընթացքում ես երբևէ չեմ տեսել նման նախադեպ, որ կառավարության անդամը ընդամենը իրեն վերագրված օբյեկտիվ քննադատություններին, որ ինքը իր ղեկավարած կամույցը տապալել է իրեն վստահված բոլոր ոլորտները, այդ խնդիրներին ադեկվատ արձագանքելու փոխարեն, քննադատությունը արժանապատիվ ընդունելու փոխարեն, քննադատությունից հետևություն անելու փոխարեն, անցնի մարդկային բարոյական կոռեկտության բոլոր սահմանները։ Դրանից ելնելով, Վարգավաճ Հայաստանը այս կառավարության հարց ու պատասխանը բոյկոտում է, եւ բնականաբար մենք քննարկելու ենք նաեւ մեր փաստաբանների հետ Արայիկ Հարությունյանի լպիրշ եւ անբարով պահվածքի նաեւ իրավական գնահատական տալու հարցը։ Հարգելի գործընկերներ, նախ ուզում եմ տեղեկացնել եւ ըստ էության միջև հիմնական հասարակին անդրադառնալը ներողություն հայցեմ այս պայմանությամբ ազգային ժողովի դիմաց հավաքված են մեր երկրում բազմաթիվ քաղաքացիներ, նրանք ներկայացնում են պաշտոնապես դիմաց 4300-ից ավելի քաղաքացիների դիմում խտրանք։ Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս գալու խնդրի մասին էլ խոսքը գնալ, ցավով չեն կարող այս պայմանության մասնակցել, խոստացել եմ, որ հարցի անդրադառնամ, գրավոր անդրադարձել եմ լրացուցիչ տեղեկություններով մեկ անգամ եւս անդրադառնամ, սա որպես ամբողջ ունեցող գործընթացի հետ կապված, բայց այն ինչ տեղի ունեցավ րոպեներ առաջ ազգային ժողովի դահլիճում, սա անբարո ըստեյության ձևակերպումներով ելույթ է, հայտարարություններ, որը որ ոչ մի բանականության մեջ չի տեղավորվում, սա ազգային ժողովն է եւ խորհրդարանն է, ընդդիմադիր քաղաքական ուժերը ունեն իրավունք իրավունքները իրացնելու եւ այստեղ տեղի ունենում ըստեյության հարցապնդում Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի հարցերով նախարարի հրաժարականի պահանջի հետ կապված եւ վստահաբար տեսնելով, որ այն հարցապնդման, այն տեքստերը, այն թեզերը, որոնք որ առաջադրում էին ընդդիմության ներկայացուցիչները, նախարարին հունից հանեցին եւ տարան անպատասխանատու հայտարարություններ անելու։ Այս պայմանությամբ Վարգավաճ Հայաստան խմբակցությունը հարց ու պատասխանի այս աշխատանքներին չի մասնակցի, բայց առավոտյան մեկ անգամ եւս արդեն նախարարի ներկայությամբ մենք մեր պաշտոնական դիրքորոշումը կհայտնենք եւ երկրում բազմ խնդիրները ծառաբերտված այ հենց այս պայմանությամբ ազգային ժողովի դիմաց մի քանի 100 մեր երկրի քաղաքացիներ ամենատարբեր խնդիրների հետ կապված բարձրաձայնում են, չտեսնելով, ականջալուր չլինելով եւ կերծ օրակարգ ձևավորելով փորձում են քաղաքականություն իրականացնել։ Չի ստացվի ընդդիմությանը լրացնել, չի ստացվի եւ կերծ օրակարգ բերել խորհրդարան եւս չի ստացվի։ Ասեք կոնկրետ որ արդարացնում է։ Միանշանակ այս նախարարը անելիքներ չունի։ Նախշնորհակալություն ասես արագ արձագանքելու հանդիպման մետրավին ու հրավերին արձագանքելու համար, հարգելի գործընկերներ, ես այսպես մի քիչ մասնավորեցնելով հա գործընկերոջս հայտարարությունները նշեմ, որ այո, մեզ համար երիտասարդ անընդունելի է Արայիկ Հարությունյանի անփոփոխ երկրորդի ժամանակահատվածում հնչեցրած գնահատականները, որովհետև անգամ այն պարագայում, երբ Վարգավաճ Հայաստան հուսալությունը եւ խորհրդարանական խմբակցությունը ոլորտում առկա բազմաթիվ խնդիրների մասին բարձրաձայնել է, երբևէ կոռեկտության սահմանը չի անցել, ինչպես ինչ որ տարօրինակ ակտարներով համեմված երկրներ ունենալու փոխարեն, ես վստահաբար կարող եմ ասել, որ Արայիկ Հարությունյանը համենայն դեպս պատմության մեջ մնալու է որպես միակ նախարարը կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի ոլորտի պատասխանատու, ով այսպես հպարտությամբ իր աշխատասենյակում տրանսգենդերի էր ընդունում եւ այդ հանդիպման վերաբերյալ պաշտոնական կայքում նախարարության տեղեկատվություն էր տեղադրվում եւ դրանից հետո նույն տրանսգենդերը ոչ պակաս հպարտությամբ նշում էր, որ բավարարված է նախարարի հետ հանդիպումից։ Արայիկ Հարությունյանը պատմության մեջ կմնա որպես միակ նախարար, ով հայ եկեղեցու պատմություն առարկան վերացրեց ուսումնական եւ կրթական ծրագրերից։ Արայիկ Հարությունյանը պատմության մեջ կմնա որպես նախարար, ով հայ դրականություն առարկայից հայ բաղադրիչը վերացրեց։ Եթե այս կառավարության կազմին եւ խորհրդարանական այս մեծամասնությանը կոմֆորտ է նման նախարարի հետ աշխատանքը շարունակելը, ապա մեզ համար որպես ընդդիմություն
ունելի է նման օրինակ մասնագետի, այս դեպքում չակերտավոր մասնագետի գործունեությունը հատկապես ոլորտի ղեկավարի պաշտոնում, կարծում եմ, որ սրան ավելացնելու ոչինչ չունեն, կրկնում եմ, եթե իրենց համար կոմֆորտն է եւ հաճելի է, նման օրինակ տարի հետ շարունակեն աշխատել, ապա թող շարունակեն, սակայն մեզ համար բացարձակ անընդունելի է ընդհանրապես Արայի Հարությունյան կերպարի որպես ոլորտի պատասխանատու եւ ղեկավար աշխատելու հանգամանքը ինքնին։ Դիտեք, սա իսկապես այսպիսի անհանդուրժողականություն, քննադատության հանդեպ այսպիսի սվիններ որևէ ժամանակ, որևէ անգամ, որևէ կառավարությունում չի եղել, այսպիսի ագրեսիա այն մարդկանց հանդեպ, ովքեր չեն կիսում քո կարծիքը, պան Հարությունյան, որևէ մեկը պարտավոր չի կիսել ձեր կարծիքը հայագիտությունը քանդելու, հայ եկեղեցու առարկան բղծելու, ձեր ընդհանրապես կասկածելի, ինչ ասել, այդ վարչակերտավոր բարեփոխումների, եւ եթե մենք խնդիրը բարձրացնում ենք, մենք խոսում ենք 100 հազարավոր մարդկանց անունից, ովքեր դեմ են այն այսպես կոչված չակերտավոր բարեփոխումներին, հա, որով դուք տապալել եք կրթությունը, գիտությունը, մշակույթը, սպորտը, երիտասարդությունը եւ ադեկվատ քննադատությանը արձագանքել անձնական տիրույթ մտնող կեղտոտ, անպարկեշտ, իդեպ ապատեղեկատվությամբ, ես կարծում եմ դա հարիր չէ բարձրաստիճան պաշտոնյային, դա հարիր չէ նաև, ինչ ասեմ, չգիտեմ էլ ասեմ, հա, երեկ տղամարդում է։ Լավ, եկեք ես ասեմ, հա, Ժորժ ջան, տեսեք, ուրեմն իսկապես որևէ տրամաբանության ուղեղի մեջ չի տեղավորվում, ուղղակի անձնական վիրավորանք ամբողջ մի մարզի բնակության նկատմամբ, հա, կոտայքցիներ բառ, ասենք դա անհարիր բան, ասենքան ժամանակին հիշում եք Ղարաբաղցիներ, չգիտեմ Շիրակցիներ, ինչ ենք անում, տարբեր հատվածների իրար դեմ անում ենք, ինչ ենք անում, նսեմացնում ենք, ասում եմ, որևէ մեկի չի հաջողվի որևէ կերպ նսեմացնել, հիմա սա լուրջ վիրավորանք ենք համարում, որտեղ գիտության, կրթության, մշակույթի երկարաններով, բայց մշակույթի նախարար գիտության, ո՞նց կարող է թույլ տալ, որ ասենք անձնական վիրավորանք հասցնի, ցանկացած մարդուստը կարևոր չի, դե դուք լսեք, կտենեք, կտեսնեք, թե ինչ, ես չեմ էլ ուզում ասել, թե ինչ վիրավորանք է, այնքան տհաճա, եւ ես կարծում եմ, որ մեզ հունից հանել չի լինի, մենք ճիշտ քաղաքական գնահատականը տալիս ենք, որ իրավունք չունի վիրավորանք, եւ քաղաքական մեծամասնությունը ինքը պետք է գնահատական տա դրան, հենց իրանք իրանց, որպեսզի կարողանան առողջ անդիմություն, իշխանություն բարավեճն է, սա անառողջ երևույթ է, երևույթը դա դե ու վիրավ դուք լսել եք, եթե չեք լսել, խնդրում եմ, այո, դուք լսեք, վերցրեք այդ զայնագրությունը, լսեք, թե ինչի մասին է, որտեղ դե հիմա մենք ունենք քաղաքական օրակա, գալու եք մեր վերաբերմունքը անընդհատ արտահայտել, եթե հնարավոր է, ես հնարավոր է, ես եւս ավելի անգամ ավելացնեմ, վաղը հարցապնդումը պետք է մենք դիջոն քվիարկենք, բնականաբար մենք միանալու ենք Լուսավոր Հայաստանի մեր գործընկերներին, ինչպես հայտնեցին մեր խմբակցության ներկայացուցիչները, եւ պահանջելու են կրթության գիտության նախարարի հրաժարականը, ինչու համար նորից են կրկնում, որովհետեւ երբ ընդամենը հարցապնդման ընթացքում մեր բոլոր գործընկերները ընդդիմադիր հաստերով ներկայացնում են կրթության եւ գիտության ոլորտում առկա խնդիրների մասին, նախարարը հունից դուրս է գալիս եւ անհասկանալի ձևակերպումներ է անում, վիրավորական արտահայտություններ է հնչեցնում մեկ ամբողջ մի ամբողջ մարսի ներկայացուցիչների, բնակիչների հասցեին, եւ ես վստահ եմ, որ բոլոր ուսանողները, երեխաները, ծնողները լսեցին եւ իրենց եզրակացությունը կունենան կրթության, գիտության նախարարի այսպես ոչ պարտկերտ վարքագծի վերաբերյալ։ Իսկ ինչ վերաբերում է հետագայում, եթե բնականաբար հասկանալի է, հիմքայլը խմբակցությունը հնարավորությունը չտական վարչապետը, հա, Շահազատի Արայք Հարությունյանի աշխատանքից, ապա մենք, երբ որ կսպառենք խորհրդանական բոլոր մեզ ընձեռված գործիքները, մենք չենք բացառում, որ այո, այդ թվում փողոցային պայքար կսկսենք, ամենատարբեր պիկետները, բողոքի ակցիաները
մինչև հասնեն Արայիկ Հարությունյանի հրաժարականները։ Այս ուղղությամբ հնարավոր է միավորեցնել Ոչ միայն փողոցում, մենք ամեն օր քաղաքական թիմ 1 ամպիոնը շարունակելու ենք օգտագործել, չվիրավորելով որևէ մասի եւ Հայաստանի Հանրապետության որևէ բնակչի, քննադատելու ենք այն խնդիրները, որոնք բարձրացանել ենք մինչ այսօր։ Ես նորից եմ կրկնում, սիրելի գործընկերներ, դուք ունեցել եք հնարավորություն լսելու որևէ վիրավորական արտահայտություն, չի թույլ տրվել, բացի այդ, որ բարձրացանել ենք խնդիրներ։ Վիրավորի համասին չկար։ Ես հասկանում եմ Մարինա ջան, ձեր այսպես ասեմ, հա, ագրեսիան, բայց մենք հիմա արձագանքում ենք, արձագանքում ենք այն վիրավորանքներին, որը հնչել է 1.5 մարզի բնակիչների նկատմամբ։ Եթե ձեզ համար ընդունելի է նման կրթության գիտության նախարարությունը, նախարարը, մենք խնդիր չենք տեսնում, ի վերջո ժողովուրդն է որոշում, չնայած այն հանգամանքի, որ այսօր 2.5 տարի անց Արայիկ Հարությունյանը հետաքրքիր մի դիտարկում արեց, եւ ես կուզենայի, որ դուք բոլորդ եւս այդ մասին ուշադրի լինեիք այդ կետին, հետեւյալներ, Արայիկ Հարությունյանը հստակ ասաց, որ երբ որ իր քաղաքական թիմը կգտնի, որ իր վարած քաղաքականությունը ճիշտ չէ, այն ժամանակ միայն կհեռանա։ Իսկ 2.5 տարի առաջ ասվում էր, որ երբ ժողովուրդը դժգոհություն ունենա, մենք այդ ժամանակ կհեռանանք։ Ես կարծում եմ, որ հստակ ակնհայտ է, որ իշխող խմբակցությունում եւ ընդհանրապես իշխող թիմում իրավիճակի փոփոխություն։ Տիկին Իսայան, սիրելի Անի, հիմա եկեք, մենք չենք վերաստադրելու, սիրելի Անի, սիրելի Անի, մենք չենք Հարությունյանի վիրավորել, սիրելի Անի, ուրեմն այս քանով մենք ավարտում ենք, մնացածը լսեք Արայի Հարությունյանի եզրափակիչը։ Եվ ավելին, Տիկին Սուրեբյանի, ձեր քրեա, ձեր զարգացած քրեական գործից։